Բա սրան։ Էսի։ Էսի։ Օ, լավ էլի, Զազոր, էլի խաբում ես։ Բա դուռը կա խաղի անունները, դուռը։ Ու չխաբես, ոնց կարաս կրես։ Ինչի, արդար ձևով չի լինում կրել։ Այ խելքի ցունգարը։ Ինչ արդարության մասին ես խոսում, արա ճակ, ես թվին ինչ արդարությունները։ Էս դուք էլի պարապ նստած եք։ Ո՞վ է պարապ նստած։ Հələ սրա խոսելու ձևը նայի։ Դուք հասկանում եք, որ թատրոնի բացմանը մի քանի օր ա մնացել։ Ինչի՞ չեք աշխատում, արա։ Է, պես գործը կայնած չի, չէ՞։ Տենց, տենց։ Մենակ Կյաժոյին կվերցնեինք գործի։ Նստի խելոք, որ ես Կյաժոյին չասեմ էս արա, էն արա։ Ի ոնց է էս անելու, էն անելու, կարաս ասես։ Լավ, ես հիմա Հովհաննեսին կասեմ, որ դուք նստած դուռակ եք խաղում։ Թող ինքը որոշի։ Չէ, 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 պետք չի ոչ մեկի ոչ մի բան ասել։ Ուղղակի հոգնեցինք, նստեցինք։ Զազոր, մեր կաչկապի գործի։ Տեսեր ոնց էր նայում վրես, հա։ Հա, թարս։ Արա, լավ, էլի չակ արա։ Դու вообще բան չես ջոգում այդ հարցերից, արա։ Համ էլ աղջիկը որ թարս է նայում, ուրեմն քո հանդեպ սկզբունք ունի։ Լավ էլի, Զազոր, կպի գործի։ Դավայ, լավ, գործ ենք անում, դավայ, գնաց։ Հապ, հապա, այ, լավ ա, ալյո։ Հա, դուք ե՞րբ կլնեք ստե։ Ինչքանից կլնեք տոշնի։ Հա, դե սպասում ենք։ Չակլետի թարգի կոֆե դի խմենք, արա։ Լավ էլի, ապեր, նոր կոֆե խմեցինք։ Պտի համոզեմ, արա։ Ատե։ Բարև ձեզ։ Ողջույն, Հովհաննես ջան։ Սուրճ։ Չէ, սուրճը ավելի ուշ, Անի ջան, քնած էի մնացել, չեմ նախաճաշել։ Քլաբ սենդվիչ մի հատ տաքացրեք, ուղարկեք իմ սենյակ, հա։ Բարի։ Մերսի։ Մտեք։ Ես մտնող տեսակ չեմ, կարամ ներս գամ։ Արի, Զազոր։ Բարև, հարազատ։ Բարև։ Բարեխուժեք։ Շնորհակալություն։ Էս լավ է բռնացրել ես, մորս սարև։ Նույն տեղը համ ուտում ես, համ... Զազոր։ Հա ջան։ Ասածդ աս, արա։ Նայ, թանգս։ Հովհաննես։ Հովհաննես։ Հա, գիտեմ անունը, թանգս։ Մի հատ հարցում եմ եկե։ Ասա։ Նայ, ես բարեկամներիս ասում եմ, որ մենք իրար հետ մոտիկ ենք, չեն հավատում, մորս արև։ Բայց մենք իրար հետ մոտիկ ենք։ Ոնց։ Որ մոտիկ չենք, թատրոնդ ոնց է սենցի դավերի արե։ Ստիպված։ Ճարահատյալ։ Լավ ինչ-որ է, լսի։ Մի սրանց ասել եմ գան, մի հատ տենան էլի, որ մենք իրար հետ տալարնելիք ունենք։ Դե չէ, նես մտածում են Զազորը մոտիկները անում, էլի, ջոգում ես։ Արա, ես չեմ հասկանում, դու ամեն ինչի մեջ կաս, բացի քո գործը անելուց, հա։ Հա, պես կամանդիր, քեզնից ինչ է, գնամ մի հատ, հելնես հետները նկարվես, հետ գաս, նստես տեղդ։ Հայ, ինչքան ժողովրդի հետ անդի, ինչքան ասում եմ, ժողովրդի հետ մտերմիկ կլնես, այնքան իրանք քեզ ավելի կգնահատեն, էլի ոնց որ։ Լավ, գնա ասա, թող գան, հենց ստեղ ելնեն, դուրս կգամ, կնկարվեմ։ Շատ լավ։ Շատ լավ։ Զազոր ջան, իսկ կարող ա դու գնաս քո գործերին, ուրիշ մարդ նկարի, եղբայր, հա։ Ջիգեր ջան, սրանք ախր նկարել չգիտեն, ես գնամ ոնց են կադր բռնելու, ֆոկուսը հարմարցնելու, ցավը տանեմ, դու այդքան ժամանակ ունես, զբաղված մարդ ես։ Լավ, հասկացա, մենակ շուտ արեք, հազար հատ գործ ունենք, մանավանդ դու։ Всё, ցավը տանեմ, հորքուրս մնաց ու հորքուրիս աղջիկը, կայնեք, կայնեք։ Ժպիտ։ Վայ, մի հատ էլ կնկարես, ոնց որ թարթել եմ։ Վայ, ես էլ թարթեցի։ Йո։ Հա, թարթել եք լավ։ Հորքուր ջան, մի քիչ մոտիկ կայնի։ Չզգացվի, որ անծանոթ մարդիկ եք, մի քիչ մտերմություն ոնց որ լինի։ Հովհաննես ջան, դու էլ մի քիչ ժպտա էլի, ցավը տնեմ, պանի խիտ չես եկե։ Ժանոցը արա։ Հորքուրը։ Մտեք։ Հովհաննես ջան, ձեր սուրճը։ Մերսի, Անի ջան։ Դու տվիր, չէ՞, դու տվիր, հա, քոնը քուրիկ։ Էտա, դու լապե ջան։ Սիրուն սերը։ Դու աշկի սալա բուլես սիրում, կայնի լը քոնը ստուգենք։ Չէ, նորմալ ա։ Օ, պնգեր, էդ ուր ես մուղամով ցվրվում, կարող ա ուզում ես փողը չտաս թռնես։ Ապել 500 դրամ ա մոտս կլինի, 500 տամ։ Գժվել լսարա, կարող ա ջոգել ես կապիկի հետ ես նկարվե։ Ապել դե էդ ուրիշ չունեմ, 500 դրամ ունեմ։ Դու ունե 500-ը։ Էն մի 500-ն է մինչև օրվա վերջ բերես հասցնես, ջոգի։ Նայ բանն ու գործս չթողեմ, ընկնեմ հետևիցդ։ Ժողովուրդ ջան, հեսա թատրոնը որ բացվավ, լիքը հայտնի դերասանների հետ եմ ձեզի նկարելու։ Զազոր! Ես եմ։ Տենում եմ որ դու ես, արա։ Հələ բարձացի վերև։ Նա կբարձանա, մախպեր։ Թափով բարձացի, արա։ Թափով կբարձանա, մախպեր։ Հարազատ ջան, ես ինչի ինչ դու մտածում ես։ Էդ ինչ ստանդարտ սերիալային տեքստեր ես ասում, արա։ Պրոստը Ինչ պրոստը։ Ինչ պրոստը, արա, մարդկանց բերե փողով նկարում ես, էն էլ գործի ժամին։ Դե էդ եմ ասում, ցավը տնեմ, սխալ է շոգե։ Արա, ի՞նչն եմ սխալ ջոգել, իմ աչքով տեսա յավնի փող էր հավքում, արա, մարդկանցից։ Էդ չես թողում խոսամ, որ բացը դրեմ, ոնց որ այդ մարդիկ իմ բարեկամներն են, փող էին մարդկանց, ես որ բերե տալիս էին պարտաճանաչ մարդիկ, էդ է հավքում։ Արա, խաբում ես։ Լավ ջոգիմ։ 250 դրամ կարող ա լինի։ Էս ինչ արա, ինչ ես խոսում։ Կիսվում եմ հետդ, կեսը քեզ, կեսը ինձ, ոնց որ համ քո սրտով լինի, համ իմ սրտով։ Ջոգիր, ինչ ասիր։ Դավայ, արա, այս փողերդ վեկա սաստավի թե հավաքի ռադեղ եք ստեից։ Տես էլի կտրուկ որոշումներ ես կայացնում։ Գիտես թատրոնիդ բացմանը քանի օր ա մնացել։ Քիչ, շատ քիչ օրեր են մնացել թատրոնիդ բացմանը, հարազատ։ Նայ, մի օր թազա սաստավ բերես, մինչև հետները խոսաս, մինչև տարածքին ծանոթացնես, մինչև դին բարիշես հետները, ջոգելվես հանդիսատեսը արդեն նստած ա։ Մի հատ էլ ծափ տվին, թոզի մեջ կորելու եք ախպեր։ Այ որ ինձ մի հատ էլ շանս տաս, խերի մեջ կկորես, ջոգիր։ Էս դուռը թակ է էլ, բան, սես բաներ չկա, հա։ Իսկ կնից արես, կուլտուրան լրիվ վերացել է, չեմ ջոգում։ Ամե դու ինչի գործ չես անում արա։ Հովհաննես Դավթյան ջան, ունիտազները կարա՞ք տանել։ Տանեք ջարդեք էլի։ Չէ, ինչ ջարդեք, սա գործը պրծել եք, մնում ա դրանք տեղադրենք։ Տարեք։ Կյաժո քման։ Հելա։ Զգուշ կլնեք, արա։ Գիտեք ինչքան փող եմ տվել այդ ունիտազներին։ Շատ, շատ փող եմ տվել, եղբայր, որ հանդիսատեսիս կոմֆորտնի լինի։ Հասկանում եք։ Այ ախպեր, խի էր այդքան փող տալիս, մեկը մեջը կա։ Արա, հասկացաք ինձ։ Հասկացանք։ Տար, Կյաժո։ Դու ինչ ես լարվե մնացը ճակ։ Տենում ես մարդու հետ գործով նստած ենք։ Զգուշ կլնեք, արա, չտակ ջարդեք էլի, փեշը փող ա տվես տղեն։ Այ ալլա, մինչև գլխներին չես կայնում գործը առաջ, եթե մորս սարես։ Զազոր ջան, ռադեղի։ Վերնեմ, ես փողերը չես ուզում, հա, ոչ։ Արա։ Ալլա, հասկացա, հասկացա։ Ոյ քորա։ Ջարդվես, քաքի մեջ ենք։ Չէ, դե դուք լրիվ ընկել եք իմ հետևից։ Մի ամսում 10 ներկայացում, բերնով եք ասում։ Էդ էլ հերիք չի, անընդհատ գրում եք, որ չեք հասցրել դիտել իմպրովիզը։ Ինչ ասեմ, կխաղամ ևս երկու ներկայացում՝ մայիսի 8-ին և 9-ին, երեկոյան ժամը 8-ին։ Շտապեք ձեռք բերել ձեր տոմսերը, որ հետո իրարից նեղանալ չլինի։ Սիրով կսպասենք ձեզ HD Arena-ում։